Ինչ որ մեկը կարող է բացատրել այս 1600-ը որ գրել են այս քաղաքապետարանի տղաները ու իրականում 1350 վարորդ է, ավել վարորդը չգիտեմ ովքեր են։ Այս 250 վարորդի փողն ուր է գնում։ 250-ը սա իրենց լափամանն է, սիրելի երևանցիներ։ Այսինքն 250 վարորդի փողը առնվազն իրենք ուտում են։ Ըստ իրենց թվերի, նորից եմ կրկնում, կարևորագույնը որ կա, հարց Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան, այն պարագայում, երբ որ օրեկան Երևան քաղաքում մաքսիմումը գիծ դուրս է գալիս 1350 վարորդ, ինչպես ես վերաբերվում, որ քաղաքային իշխանությունը 1600 վարորդի փող է պլանավորել, դուրս գրում կամ դուրս է գրել, իսկ այդ տեղեկանքը ուղիղ իմ ձեռքում է, որը որ իրանք են տվել։ Եվ չփորձվեք սրանից հետո սկսեք ձեր կռուտիտները քաղաքային իշխանություն, որ սկսեք ասել տեղեկանքը սխալ ենք արել, գլուխներս քարին ենք տվել, քարը գլխներիս ենք տվել, տվել եք ճիշտ իրական պատկերը, որովհետև ձեր ասած 1.8 միլիարդ դրամը այս թղթով է հավաքագրվում։